Մենք Ֆակտոր TV ուղիղ եթերում ենք, այս ստացվում է արդեն կասեցվել է գործնությունը տոնավաճառի, այսօր չեք աշխատում։ Այո, այսօր չենք աշխատելու, բայց հուսով ենք մեր երկուրից կաշխատենք, այս հարցը կլուծեն։ Հիմա սպասում ենք մեր ազդակազմը գա դրական պատասխանով։ Հույս ունեք, որ այնուամենայնիվ կստացվի եզրեր գտնել համաձայնության։ Այո, իհարկե։ Ինչն է հիմք տալիս այդպես մտածելու։ Դե մեր ազնակազմը գնացել է այնտեղ, ճշտումներ կատարեն, որ դրական պատասխանով հետ են գալու։ Մենք հույս ունենք, որ աշխատելու ենք երկու օր հետո։ Դուք այսինքն ուզում եք, որ առնվազն 3 օրով փակվի, այդ խախտումները վերացվեն, դուք վերադառնաք աշխատանքի։ Այո, իհարկե։ Մենք ուզում ենք ու պայքարել ենք մինչև վերջ։ Պետք է աշխատես տնավաճառը, որտեվ եթե թերություններ ներկա, կարա ընթացքում կասեցվի, շտկվի ու աշխատենք, դա չի խանգարվել մեր գործի բնույթին։ Բայց այն հիմնական խախտումները, հա, որոնք որ հիմք են դարձել կասեցնելու աշխատանքը, 3 օրում ձեզ հնարավոր է շտկել։ Եթե 3 օրում հնարավոր չի բանը, կարա ընթացքում ժամանակ ընթացքում ինքը շտկվի։ Եվս էստեղ եք աշխատում։ Այո։ Պայքարելու եք, որովհետև աշխատակիցների մի մասը ասում է պայքարելու են, չեն թողնում։ Այո, պայքարել ենք, որովհետև ես չունեմ ուրիշ աշխատանք ու ապրոստի միջոց չունեմ, որ ես կարողանամ ինչ-որ մտա գնամ աշխատեմ, առաջիկա խնդիրներ էլ ունեմ, ու ինձ հարմար գործը սա է, որ ես գամ ես աշխատեմ ու չեմ կարա ասեմ, թե նստեմ տուն, որովհետև ընտանիքը ենք պահում։ Մեզ են նայում մեր ընտանիքը, որ մենք ինչ-որ մի բանով օգնենք էլի իրանցու, չգիտեմ ինչա լինելու էլի, ասեմ թե վերջը ոնց է լինելու։ Նախատելի է, որ գոնե շտկվի այդ ամեն ինչը, ընթացքում աշխատենք, մեր հարցերը լուծենք։ Մեր ապրոստի միջոցն է սա։ Իրանք մատնանշում են, ասում են, որ օրինակ Աստված չանի, այստեղ պայթյուն լինի կամ հրդեհ լինի, փախչելու տեղ չկա, այդքան ելք չկա։ Փախչելու լիքը ելք կա, ամեն կողքից մուտք կա այստեղ։ Այստեղ ասած հրդեհը չի լինի, որովհետև ինչ-որ մի բաներ որ լինում է, աշխատողները բոլորըս, թեկուզ սիգա եթե հանգարց մի հատ քցեն տեսնեն աղբի մեջ հաճախորդները, կսաղ ուշադիր են, ջուր են լստում, հանգցնում են ու չեն թույլատրում, որ ասեն թե կանոնները կա բոլոր։ Ասեն թե ես հիշում եմ, որ մի քանի տարի առաջ մոլում հրդեհ եղավ, բայց չեմ հիշում որ մոլում կոնկրետ, դա էլ ցիվիլ պայմաններում էր, հրդեհը ոնց եղավ։ Եթե չանեն դրսից գան ինչ որ մեկ, ասած ներսի կանգնողները, ասած ոչ մեկ չի անին նոամբան կամ պայմաններ նորմալ է էլի այստեղի աշխատելու համար։ Կրակմարիչներ։ Ամեն ինչ կա, ամեն ինչ։ Մետանորենը ամեն ինչ ապահովել է։ Ինչ որ բաներ եկա, ընթացքում այդ ինքը շտկում է, լուծում այդ հարցերը։ Ու խնդրում եմ, որ թողեն գոնե մենք աշխատենք, մեր հացի փողը վաստակենք։ Այստեղ առավոտյան աշխատակիցներն ասում են, եթե այնուամենայնիվ չկարողանան համոզել տեսչական մարմնին, գործադիրից կխնդրեն, մասնավորապես երկրի ղեկավարին կխնդրեն, որպեսզի հարցը լուծի։ Այո, կխնդրենք հարցը լուծի։ Բայց երկրի ղեկավարն է ասել կոմպրոմիսի չգնալ տնտեսվարողի հետ։ Դե արդեն բոլորս միակոմ միջմուր ձայնի կհամակցենք, տեսնենք ինչա լինում։ Սենց չեմ կարող ես ասեմ, որտեղ բոլորը պետք է խորհրդակցենք, տենանք աշխատողներով, տենանք ինչ ենք հարցի լուծում տալու։ Ինձանից մեծերը եկան, ստեղ երկար կանգնողներն էլ, ինչ որ մի հատ խորհրդի կարգի կգանք, տեսնենք ինչ ենք անում, որտեղ բոլորը, ասեմ, ստեղ 70 տարեկան, 60 տարեկան բոլորը աշխատում են ու իրանք չեն կարող գնալ, ինչ որ միտեղ աշխատեն, ի վիճակի չեն։ Իրանք հարմար գործը էս է։ Մեր պայմանն էլ է նորմալ, ուղղակի չգիտեմ ինչ եղավ էս։ Ոչ են թողում աշխատենք։ Չէ, ոչ չեմ խոսացել, բայց եկեք ստուգել են, որ ինչ-որ սխալ ինֆորմացիա տարե, դա իմ ասպասում են, որ շտկվի ու դրական պատասխանով սպասում են, որ լավ լուրով գա։ Այսինքն ով է սխալ ինֆորմացիա տարել։ Չեմ կարող ասել ով է, որտեղ ինչքան հայտնի է, ինչ-որ սխալ ինֆորմացիա են հայտնել, որ իրանտի շտկված չի։ Նկատի ունեք տեսչական մարմնից ղեկավարին։ Երևի, երևի, այո։ Հիմա մենք սպասում ենք դրական պատասխանը։ Այսինքն ես ճիշտ հասկացա, տեսչական մարմնի աշխատողները, մասնագետները եկել այստեղ ստուգումներ իրականացրել են, ղեկավարությանը զեկուցել են, որ շտկումներ չեն արվել։ Այո։ Որոշ բանը շտկումներ չի արվել։ Հիմա ասել են ժամանակ կտան, որ ընթացքում շտկումները կլինի։ Մենք սպասում ենք։ Դա մեր գործին չի խանգարում էլի, որ փակվի, նոր շտկումները կատարեն, բան։ Ժամանակի ընթացքում ամեն ինչ օքեյ կլինի։ Շնորհակալ եմ։ Դա նույնպես։